4000 տարուց ավելի պատմություն ունեցող հնագիտական խեցեղեն իրերը այսօրվանից ներկայացվում են Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանում։ Դրանք Հայաստան են տեղափոխվել Շուշիից 44-օրյա պատերազմի ընթացքում։ Հայաստան են բերվել գորգերի հետ, որոնք ներկայումս գտնվում են ճարտարապետության թանգարանում։ Սկզբում իրականացվեց իհարկե իրերի վերականգնումն ու ամրակայումը, որովհետև դրանք այդքան էլ լավ վիճակում չէին գտնվում, եւ կազմվեց հայեցակարգը, որը հաստատվեց Էրեբունի պահատի գիտական խորհրդի կողմից, եւ այստեղ հիմա տեսնում եք ցուցադրությունը, որտեղ ներկայացված են հիմնականում միջին բրոնզի դարից մինչեւ ուշ երկաթի ժամանակաշրջան, այսինքն այստեղ ունենք 20-րդ դարից մեր թվարկությունից առաջ մինչև 6-րդ դար մեր թվարկությունից առաջ հնագիտական տարբեր իրեր, գլխավորապես խեցեղեն։ Շուշիի հանգարանում եղել է մոտ 120 մասունք, որոնցից փրկել հաջողվել է ընդամենը 30-ը։ Գտածո իրերը Արցախի տարբեր բնակավայրերից են։ Բոլորը Արցախի տարածքից է, Շուշիի մոտից էլ կա, Կարմիր Շուկա, դեղ Մարտունի կողմերից կան, Այգեստան, բանի Առաջաձորի դամբարանից բաներ ունեք գտնված, դամբարանադաշտից, տարբեր ամբողջ Արցախի կարելի ասել այստեղ ներկայացված են։ Այնինչ մենք ունենք այսօր ներկայացված, այդ իրերի զուգահեռները կան և Հայաստանի Հանրապետության տարածքում, և հայկական լեռնաշխարի այլ նշանավոր հնավայրերում, այսինքն դրանք փաստում են միասնական, միատար մշակույթի մասին, որը եղել է հայկական լեռնաշխարում և որի կրողները և ժառանգորդներն ենք մենք։ Ցուցադրությունը կտևի 5 ամիս։